Ողջույն արգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, Սուրեն Շահվերդյան. Ողջույն Դավիթ, եւ ուր ենք գնում, ով է մեզ սպասում այսօր առավոտյան? Սուրեն Արուստամյանն է մեզ սպասում, դերասան, հաղորդավար. Լավ մարդ. Նորակառույց շենքում, նոր բնակարան. Դե գնացինք. Գնացինք. Visage Color Professional Mazi Nerker. Այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին. Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ է. Visage Color. Ընտրիր քո գույնը. Սավա, կոգնի բարձրացնել կյանքի դվորակը, խնայելով թե ժամանակդ, թե գումարդ. Սավա մակրող միջոցներ. Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез Слобода. Давайте быть довольными, а не идеальными. Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ու 90 թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Visage Color Professional Mazi Nerker. Այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ է։ Visage Color. Ընտրիր քո գույնը։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Կարելի է համեցեք երկեր։ Ինչպես է տրամադրությունը։ Տրամադրությունը միշտ շատ լավ։ Ժամը 11-ն է, բայց ուրեն ձեզ համար կարծում եմ արդեն կես օր է, որովհետև դուք առավոտյան շուտ արթնանում եք և եթերում եք, լսում եք ձեզ։ Այո, այո, ես առավոտը ժամը 7:30 տանից դուրս եմ գալիս, որտեղ գնում եմ եթերի, ռադիոյում, 8:30 սկսում է եթերը, մինչև 11:10-ից ավարտվում ու գալիս եմ դուր, հասցնում եմ ուրիշ բան ու նոր գնում TV-ի։ Ձեր կինն է։ Այո։ Քանի տարի եք ամուսնացած? 16. 16? Սուրեն։ 19, 19, 19. Որ 3 տարին չեք հաշվում, վերջի թե սկզբնակը։ Դե եթե սկիզբը մի քիչ ավելի սկիզբ ասենք, 23 տարի երևի։ Հա, այո, այո, դա չգիտե։ Նոր բնակարան, նոր կարգավիճակ, նոր էմոցիաներ, հա? Հա, տենց հա, նոր էներգիան։ Լավ, դե սկսեք ներկարացնել։ Սկսենք, ինչի սկսենք։ Ձեզանից աջ։ Ընդրեմ, այո, հենց այդպես։ Այստեղ գտնում է չուլանը, լվացքատուն կարելի ասել։ Ահոցը։ Կանանց համար ամենակարևոր վայրերից մեկն է։ Ինչքան ավելորդ իր կա, պետք է այսպիսի մի տեղ լինի։ Այմոր միշտ հետո շատ բանը տեղափոխման ժամանակա չէ, իսկ սա ինչ է, դե կդնենք ընդեղ, կդնենք ընդեղ։ Այս նկարը ես ասեմ, որ Երևանում կա Բենքսի 3D ցուցահանդեսը, որի բացումը ես վարեցի և ինձ նվիրեցին, իմ ամենասիրելի նկարներից է Բենքսի, որտեվ սա… Բայց մի տեսակ տխուր է, որովհետև կինը իր սիրտը բաց է թողնում և ասում է բռնեք։ Սուր, դու կարևա տեսնես կին, որ իր սիրտը բաց աթողնում, ես տեսեմ աղջիկ, որը փուչիկն ա բաց թողնում։ Սիրտը չէ, բայց… Սրտի տեսքով փուչիկ։ Ես տեսում եմ, որ նա սիրտը բաց է թողում, ասում է այս սերը բաց եմ թողում, իմ նոր սիրո եմ սպասում։ Դե, ինձ թվում աշխարհը սիրո կարիք ունի հիմա շատ։ Այո, շատ չխորանանք, սա սանհանգույցն է առաջին, կարամ ավելի շատ լույսեր տան։ Որքան ժամանակ է այստեղ եք, մի քանի ամիս? Մի քանի ամիս չկա դեռ, մի ամիս հազիվ ստաց լինի, սա ես եմ նկարել, ինձ ուղղակի վարպետը, արամը տենց ինչ համտել է,
Սենց մի քիչ խելար ստեղծագործական վիճակ էր։ Իսկ ոչ այս որտեղ էի բնակվում Սուրեն։ 15 թաղամաս էլին տունն էր, բայց այդ տունը որ մենք գնացինք տարբերակով մի տարի ապրենք ու տեղափոխվենք նոր մեծ տուն, բայց 12 տարի ապրեցինք այնտեղ։ 12 տարի այո, այնտեղ ապրեցինք։ 14 թվերի հետ։ Չէ, որովհետև մինչև այդ մենք ապրել ենք ուրիշտեղ։ Վարձով։ Սա էլի նկարավորը պիտի այստեղ տեղ գտնի, ես ինձ նվիրել է Արամ Ապելյան, նկարիչ, Մոսկվայում ապրում ինքը։ Մենք հիմա սպասում ենք, որ Արամը Դանելյան մի քիչ ժամանակը թեթևանա, գա ու ասի հատկապես որ մարդը, ստեղ ամեն ինչը իր դիզայնը ընդհանրապես իրան նա, իր Արմատինը, Արամինն է Դանելյան, դրա համար ինչ որ բան որ ավելացնում տանը դեկորի, ինքը պիտի դաբրոն տա։ Բայց մի տեսակ էս տարածքը ճիշտ է օգտագործես, երկար միջանցքը։ Հա՞։ Դեստը կարթեն շփոփել։ Ուզում եմ մի բան գտնել։ Չէ, Արամը ամեն լուծումը ճիշտ է տվել, Սուրջ ջան։ Հա։ Գնանք։ Չէ, չէ, էս էստեղ։ Այո։ Ձեր մասին Գովեստի խոսքեր ասեք հայելու առար։ Ինչպեսին է։ Սուրեն Արուստամյանը։ Չէ, այնքան տենցի էգոյասեր չէ շատ։ Կարիճ եմ։ Կարիճները ես եմ միշտ առաջ են բերում, էգոիստ են մի քիչ։ Բայց հեռուստատեսան մարդիկ, արտիստները կարծես մի փոքր նարցիս են։ Դե որ նոր են սկսում, հա, ես էլ եմ տենց այդ վիրուդը ապրել, հետո անցավ 25 տարի, ես էլ եմ նվեր ստացել էլի Թալալյանի շատ գեղեցիկ աշխատանք։ Այս տան ամեն ինչ նվեր է, կարելի ասել։ Դիզայնից սկսած նվեր է, Արամի կողմից Դանելյան, ու էլի շատ բան կա նվեր, նույն Արամ Ապելյանի կողմից կարելի հետաքրքիր նվեր։ Իսկ ինչու որոշեցիք, որ դիզայներ պիտի լինի։ Այսօր կարելի համակարգչում տարածքները տալ եւ միլիոն տարբերակ համակարգչ շարք։ Կարելի է, Սուր, ամեն ինչ կարելի անել, բայց ասեմ դիզայնի տարբերակով նախ Արամը ինքերս է ու շատ վաղուց ենք մենք ընկերներ, քան որ անցել ենք տենց գործնականի։ Ես ինք տենց նստեցինք, որոշեցինք, ես ասեցի կանես մեծ սիրով համաձայնվեց նվեր ու տենց որոշեցինք, որ եթե համել շատ օգնեց, որտեվ դիզայնի առումով եթե կա դիզայներ, այնքան բաներից եմ ազատվել, չես պատկերացնում, սկսած այդ ներվատրիոպկայից։ Ես նկարը ինչ կապ ունի Դարչոյի եւ Կեկելի հետ։ Սա հայտնի նկար։ Ես հասկացա, որ դու անընդհատ ես, այս նկա, այս շապիկը ինձ Գյումրիում են նվեր տվել։ Դարչոն Կեկելին պաչ է արել։ Հա։ Այս շապիկը ինձ Գյումրիում նվեր տվեցին, ես էլ նկարահանման էի այնտեղ, հենց արտադրամասում, խանութում, այնտեղ նվիրեցին ինձ դուրս։ Սուրեն, ինչի մասին խոսում եք, նվեր է։ Պատկերացրու որ, հա։ Պես տունն էլ նվեր տվեցին, շինարարները նվեր արել։ Հա։ Մենք, հա։ Եվ ես կարծում եմ, որ այն ժամանակ, երբ որ գնացիք, բավականին մատչելի էր, հիմա կրկնակի ցանկացել եք։ Կրկնակի չէ, ես կասեմ երրակի, ելնելով հիմիկվագներից։ Քանի քառակուսի է։ 93։ Բավականացնում է։ Պատկերացրու որ հա։ Իսկ ինչի՞ ֆուտբոլ խաղալու համար է, քիչ, բայց։ Ինչի՞ այս թաղամասում։ Ինչի՞ այս թաղամասում, որովհետև ես մենք ապրում ենք հենց ի սկզբանե 16 թաղամասում եւ ավելի տենց մոտ տեղ է 15 թվերի հետ խնդիր։ Դուք անընդհատ տերությունները նշեք նրա թվերի հետ խնդիր։ Քանի անգամ եք ամուսնացել Սուրեն։ Մեկ, Սուրը։ Երբ ծնվեցիք։ Դա վաղ էր, 1982 թվականին։ Լավ ծնվեցիք եւ որոշեցիք, որ պիտի բեմ բարձանաք, թատերական ինստիտուտում սովորեք։ Չէ, ծնվեցի ու որոշեցի, որ պիտի բժիշկ դառնամ, իրավաբան դառնամ, որովհետեւ սիրում էի տենց տանը թղթերի հետ գործ անել ման ու բայց մի օր գնացի մետրո թատրոն, 10 տարեկան էի, տեսա որ երեխեքն են խաղում, իսկ այն ժամանակ ես գիտեի, որ մենակ մեծերն են բեմում խաղում։ Ահա, ցույց ես եմ ուզում, ես էլ կարամ։ Փոսուն երեխա ժամանակվանից մետրո թատրոնի ստուդիա, ստուդիան, այո, Ստեփանյան, Լալա Մնացականյան, Ստեփան Շահյան, իմ դասախոսը։ Ես հիշում եմ, երբ որ ես ուսանող էի, այնտեղ հիանալի ներկայացում կար, Willy TTG եւ երեքն էլ մի աղջիկ։ Երբ դուք էլ եք դիտել։ Անպայման։ Այո, շատ հանճարեղ ներկայացում էր այն մութ 80 տարիների ընթացքում, այդ ներկայացումը շատ լավ ընթանում եւ անընդհատ խաղացում էր։ Այո։ Տպավորված է այն ժամանակ այդ ներկայացման։ Այո, այո, շատ լավն էր, որովհետև իրոք այդ շրջանում ինչ որ արվեց մետրո թատրոնում, բոլորն էլ լավ գործ էին։ Դիոգենեսը, նույն ապերախ տղամարդիկ, այդպես շարունակ։ Հետո գնացիք թատերական ինստիտուտ։ Հետո դե արդեն ընդունվեցիք անվճար, ում արվեստանոցում անվճար, հա։ Այո, անվճար։ Հակոբ Ղազանչյան, հա, դե Հակոբ Ղազանչյանի արվեստանոցում միասին ենք սովորել, հենց այնտեղ ծանոթացանք, սիրահարվեցինք առաջին հայացքից։
Առաջին կուրսից միասին եք, թե? Ճիշտն ասած, ես 3 օր մնջախաղում եմ սովորել, ես մնջախաղը կանչում եմ դեպի մեր կուրս։ Հա, բայց ես հասկացա, որ դժվար թե ես կարողանամ իմ մարմինը այդպես բացել, ոնց որ մյուսներիններ, ովքեր որ դիմել էին հենց մնջախաղ, ես երևի չգիտեմ, սխալ գրեցի առաջին տեղ, հա, երբ որ պարզվեց, որ անվճար չեմ վճարով, չգիտեմ ինչի, երևի վախեցա, մտածեցի այնտեղ ավելի քիչ է կոնկուրսը, բայց հետո 3 օր հետո ընդամենը տեղափոխվեցի, չնայած Ստեփան Շահինյանի կուրսներ հիանալի։ Այո։ Լավ, Սուրենը պարզ է, փոքր ժամանակվանից թատրոն էր գնում, իսկ դուք ինչու որոշեցիք գնալ այդ բարդ ճանապարհով, միգուցե բարդ չի պեր Սուրենին։ Ես ասեմ, որ ես էլ փոքր ժամանակվանից գիտեի, բայց ես չեմ գնացել ոչ մի ստուդիա, ուղղակի եկել այդ պահը եւ ես դիմել եմ, դրա համար ես վճարում եմ։ Ընդհանրապես։ Խոսքով Սուրենի հետ էլ չի գնացել, ուղղակի գնացել։ Մի իմիջայլոց մենք ունեինք մի դասախոս, պարոն Ղահրամանյանը, քաղաքագիտություն էր մեզ դասավանդում, ինքը մի օր էսպես ասեց, դուք եկել եք այստեղ սովորելու, որ ձեր երկրորդ կեսին գտնեք, ես ինձ բանավեճի մեջ մտա, ասեցի, ոչ, ես եկել եմ, որ գիտելիք ստանամ, ու տենց, բայց հետո ասում եմ, գիտեր ինչ էր ասում։ Պարզ է, սկսել է փաստորեն այն ժամանակվանից, երբ որ ձեր վարպետը էտյուդներ էր հանձնարում եւ ասում, դուք զույգ ընտրեցիք, հա, միմյանց եւ էտյուդները միասին էիք անում, թե չէ։ Չէ, մենք ասեմ, որ մենք եղել ենք Սորաբար Սիրո պատմություններ թատերական ինստիտուտում սկսում ենք կամ երբ որ Ռոմեո Ջուլիետը պես լինի։ Չէ, բայց տենց մի բան կա, որտեվ Հախվերդյանի երաժշտությամբ տակ մենք էտյուդներ արեցինք ու սիրահար Այո, Հախվերդյանի երաժշտությունը պիտի ամեն մեկը ընտրենք մի երգ ու դրա ներքո անենք էտյուդներ։ Բայց մենք կուրսով 4-5 հոգով շատ մոտ ընկերներ ենք ու տենց շատ ընդհանուր կուրսով ենք շատ մտերիմ եղել։ Տենց Եվ դուք ասացիք Սուրեն ես դա սիրում եմ։ Հա, երևի։ Թե հակառակ է։ Ձեր պատկերացրեք, մինչև հիմա անհայտ է, որտեվ ես էլ եմ ասել ինքնին, դա հիմա էլ ենք ասում։ Լավ, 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 անկեղծ եղեք։ Սովորաբար տղաներն են ասում, բայց թատերական ինստիտուտի աղջիկները համարձակ են եւ նրանք կարող են ասել։ Դու ես իմ ընտրյալը, ես եմ։ Այդ երևի հիմա արդեն Սուր։ Ում նկարն։ Արտուրը Սարյան, նկարիչ, երիտասարդ, շատ լավ տաղանդավոր մարդ, մի օր տենց որոշեց ինձ նկարի, բայց ասես չեմ ուզում ստանդարտ տենց կամ այնպես, ես քեզ նկարեմ, ինչ որ ջոկերա, ինչ որ սենց լուծումներ տվեց։ Հիշում եմ, որ մի 3 ժամ նստել եմ, որ նկարի ինձ։ Սուրեն, դուք փոքրիկ բալիկներ ունեք, այս պատերը սպիտակ դեռ չեն ներքվել։ Եթե շատ մի բալիկը շատ մեծ է, հա։ Մի բալիկը շատ մեծ է փոքրիկ լինելու համար, մյուսն էլ իր սենյակից դուրս չի գալիս։ Ընդհանրապես դե մեզ է տեսել ամաչում։ Գիտես, երբ որ տեղափոխվեցինք, ամեն մեկը մտավ իր սենյակ ու տենց որոշեցին, որ այնտեղ լավ է։ Լավ, ինչը փոխվեց այս նոր կացարանում։ Հարմարավետություն։ Հարմարավետություն, կոմֆորտ, այս նկարն էլ ցույց տամ։ Իհարկե, խնդրեմ։ Դավիթ ջան, այս նկարը Արամին Նադանելյան, ով որ էս տան ամբողջ դիզայնն արել է, ու Արամը հիանալի նկարիչ է, սա ինձ նվիրած շատ վաղուց, երբ որ նոր էր Հայաստան տեղափոխվել։ Այո, գերած, իր առաջին գործերից է, հենց նկարը, որ նայում ես ու ամեն մեկը փորձում ինչ-որ բան գտնի։ Բացի Արամ Դանելյանից, ովքեր են հասցրել այս տուն գալ եւ շնորհավորել ձեզ։ Եթե մենք բաց Մեր հա, հա, բարեկամներ, ընկերներ, հարազատներ, ընկերներ դեռ գալիս են, անվերջ։ Դեռ գալիս են, շնորհավորում են։ Էլի ունեմ նկարներ, էսի ուղղակի էլի Արամին ենք սպասում, որ գա այս նկարը եւ անառակ որդու վերադարձը նկարը կա։ Պիտի էստեղ կպցնենք, դե համար էստեղ դրածա, որ աչքից դեմը լինի։ Չունեմ, ես չեմ հասկանում, չէ՞ կարում դուք ինքներդ որոշում ներկայացնել, մի բան առանց Արամի անել։ Կարում ենք, բայց տան մեջ ինչ-որ բան եք ստորագրել, որ ոչինչ չպիտի փոխի։ Հեղինակային իրավունքները չխախտենք։ Պարզ է, բայց հարցի պատասխանը չստացած, որը ինչը փոխվեց ձեր կյանքում։ Տանը, հարմարավետություն, ընդամենը։ Պատկերացրու որ ձգտում երևի որ ավելի լավ ունենալու։ Միշտ բոլորով գալիս ասում են դե հաջորդը արդեն ավելի մեծ տուն հաջորդը։ Չէ, ոչ թե տուն, այլ ուրիշ երևի սրանով կսահմանափակվենք բնակարանի վրա։ Այո, կինը ոնց կարող է սահմանափակվել։ Չէ, չէ, բնակարանի հետ կապված մյուս փուլը երևի ճամփորդությունները կսկսվի, որտեղ այսքան ժամանակ ձգտում ենք նորմալ բնակարանի, հետո արդեն ամեն դեպքում քաղաքից դուրս առանձնատուն կարելի է ունենալ դաչա։ Կարելի է, երբ որ
Mi քիչ ճանապարհորդենք, դա իմ ավելի կարևոր է։ Սուրեն, բայց ես հետևում եմ ձեր էջերին, բավականաչափ ճանապարհորդում եք եւ տեսնում եմ ձեզ տարբեր երկրներում, տարբեր Միչալյոց ինչ եք անում, թատրոնի հետ եք, թե։ Չէ։ Թատրոնի հետ ցավոք սրտի դեսուր թատրոնը շատ քիչ հնարավորություններ կան ճամփորդելու։ Հակառակը թատրոնները շատ հիմա ակտիվ գնում են փառատոների։ Շատ լավ է, բայց ես թատրոններում չկամ ցավոք սրտի, որտեղ է այնտենց ցավոտ թեմա է ինձ համար, բայց ստացվում է նկարահանում հաղորդումների նկարահանումներով, միջոցառումներ վարելով, բան այդպես արտերկիր։ Հասկանալ է, եւ ձեր կինը անընդհատ դժգոհում է, ասում է, ինչու մենակ, ինչու առանց ինձ, հա։ Չէ, պատկերացրեք, որ հնարավորություն կա ինքն էլ գալու, բայց դե երեխեքը դասի եւ այլն, այսինքն, չէ, եթե մեկը տան անընդհատ դրսում աշխատում, մյուսը պիտի հետեւի տան։ Դե եղել է, որ Սուրեն ասել է միասին գնանք, բայց երեխաների հետ կապված ես մի քիչ, չգիտեմ, չեմ կարող։ Իսկ դուք որից է թատրոնում ստացիոնար աշխատում եք, թե ոչ։ Ես չեմ աշխատել, ես ավարտելուց հետո չեմ աշխատել։ Ցանկություն չկար, թե չվերցրեցի։ Չէ, գիտեք, մի հատ չեմ ուզում ուղակի իմ ասել, միջադեպ եղավ ու դրանից հետո ես մտածեցի երևի իմ տարերքը չի, թե պետ թատրոնը շատ եմ սիրում, եթե լինի ինչ-որ մի լավ ներկայացում, այդպես ինչ-որ անհատ ռեժիսոր բեմադրի, ոչ թե թատրոնում, ռեպերտուարային թատրոնում, չէ։ Այլ կոմերցիոն մի բան, հա։ Հա, այդպիսի մի բան ու հետաքրքիր կարելի է, բայց նենց չէ, որովհետև մենք ամուսնացանք 22 տարեկանում, նոր էինք ավարտել, դե արդեն 4 տարի ճանաչում ենք ու էդ էլ երևի նպաստեց վերջին անգամ, հա, Չիպոլինոյում ես մասնակցեցի, Արինա Արարատյանը բեմադրեց մյուզիկալ, որտեղ ես մի փոքր դեր ունեի, դրանից հետո արդեն մեր հայկը ծնվեց ու արդեն ամբողջ ուշադրությունը երեխայի վրա։ Ու այդպես ոնց որ շեղում եղավ, հետո արդեն հեռուստատեսություն։ Ես նաև վստահ եմ, որ թատրոններում շատ էսպես դժվար է սերնդափոխություն տեղի ունենում, դրա համար շատ տաղանդավոր երեխաներ, ովքեր որ ավարտում են թատերական ինստիտուտը, չգիտեն ուր գնալ։ Դե ցավոք այդ խնդիրը կա, հա, բայց դե հիմա էտ է, որ ասում եմ, դրա մեջ պիտի կարողանանք գտնել լավ կողմը, որտեվ այսօր լավա, որ շատ նոր թատրոններ են բացվում ու այդ գոնը տալիս է այդ հնարավորությունը ռեալիզացնել։ Եվ բացվում են եւ փակվում են, այնպես շատ նոր բացող թատրոնների մասին չգիտեմ։ Ցավոք փակվողները շատ են ու այդ մեծ, չգիտեմ, աղետա, որի մասին հետո կիմանանք արդեն ուժգնությունը դրա։ Շատ լավ, Սուրեն, ինչ ցույց տամ եք նվիրել ձեր կնոջը, հա, ծաղիկներ եք նվիրել։ Ես սիրում եմ ծաղիկներ նվիրել ու առանց առիթի եմ նվիրում, ու միշտ սովորացնում տղայիս էլ, հա, այդ արվեստը ծաղիկ նվիրելու։ Իսկ դուք սիրում եք ծաղիկներ ստանալ։ Գործքը յուրաքանչյուր քին սիրում ասա։ Չէ, կանկանայք, որ ես նորմալանում եմ, որ ասում են ծաղիկ։ Եղել է դեպք, երբ որ ծաղիկ ասում են, ես ծաղիկ չեմ սիրում, մի քիչ տարօրինակ է ինձ համար, բայց օքեյ, դե հիմա եթե մարդը չի սիրում ծաղիկ, այս անկյունում ես մեր առաջին նկարներից է, Վալիկի հետ, այո, տղայիս։ Այստեղ հայրս է, չկա հիմա ինքը, այտենց թորներ, որը ես որոշել եմ այնպեսի նկար դնեմ, որտեղ այտենց լավ լուսավոր վիճակն է։ Այսինքն ես սիրում եմ շատ ծաղիկներ, կանաչ ծաղ, կանաչ եմ շատ սիրում, իմ ամենասիրելի գույնը, դրա համար փորձում ենք այտենց գոնե այս գույների մեջ կոտրենք մի քիչ դա։ Սա Արամի Դանելյանելի։ Ինչքան շատ է Դանելյանը այստեղ։ Սա մի անգամ իր արվեստանոցում, Սուրո, դու էլ կայիր։ Հա, իրար հետ ինչ-որ բան ունենք։ Այո, հոգեմանական ինչ-որ այդպես տրեյնինգ էր, որին թա արդյունքում մեզ նվիրեցին այս նկարները։ Միչալյոց էր, որ դա էլ է շատ լավ։ Արամի Տանը նկարահանում էինք անում, մատս դրեցի մի նկարի վրա, տվեց։ Վաճառեց։ Վաճառեց։ Չէ, կատակում եմ նվիրեց, սկզբից ասեց, որ վաճառում է, հետո հասկացա, որ չվերցրեց դրամը։ Լավ, ինչ ֆիլմեր եք դիտում կամ ինչ հաղորդումներ, բացի ձեր հաղորդումից, հա, երևի դուք հաղորդումից չեմ դիտում։ Էկրանի այն կողմն եք, ձեր կինը այստեղ հետևում է, թե որտեղ է սայթակում։ Չեմ դիտել էկրանի այն կողմը։ Հա, միասին է։ Չէ, չէ, ես ուղղակի հիմա նոր նախագիծ ենք մի կես տարի արդեն կլինի, Հեքիաթի սենյակ, այդ կարծում եմ շատ այդ բացը պետքա լրացնել։ Չնայած միտքը եկա, որ աղջկաս պետք էր, որ ինքը հեքիաթներ դիտեր ու մենք համացանցում ոնց որ չգտանք հետաքրքիր մի բան, թեպետ շատ կա, բայց որակյալ մի բան,
ու այդպես փորձեցինք հիմա, չգիտեմ, հույս ունեմ։ Մենք մտածում ենք YouTube-յան տարբերական ենք, հետո եթե միանգամից ինչի YouTube, եթե սակալը նաև հեռուստացույց։ Համ YouTube-ում, համ հեքիաթի սենյակ, այդպես չգիտեմ շատ։ Ու շատ կարճ, որպեսզի չձանձրանան։ 5-10 րոպե մաքսիմում, որ լսեն։ Հիմա շատ դժվար է։ Հա, որտեվ կարող է քեսից իրենք չլսեն, դրա համար փորձում ենք։ Երեխաների ուշադրությունը գրավել շատ բարդ է։ Շատ։ Ուրեմն բայց մի տեսակ շատ չէ՞, առավոտյան եւ ռադիոյում, հետո էկրանում։ Սառնարներ բացում եմ դու ես։ Բայց ես կարծում եմ, որ պիտի զբաղված լինես շատ։ Այդ շատ լավ ասում, չգիտեմ, երբ որ այդ կովիդը եղավ, ես պատերն էի կրծում վատ տարբերակով, որտեվ չգիտեմ, ինձ թվում է կմեռնեմ պարապությունից ուղղակի։ Ոչ թե հիվանդությունից, այլ պարապ։ Ես կովիդից չէի վախում, որ կվարակվեմ, կմեռնեմ, ես վախում եմ, որ պարապությունից կմեռնեմ։ Բայց այդքան էներգիա եւ այդքան էսպես, չգիտեմ, որտեղից եք վերցնում համբերություն, մտքեր, որ անընդհատ եթերում լինեք։ Անընդհատ, իդեպ ես նկատել եմ, դուք շատ եք խոսում, երբ որ հյուրեր կան, որ այո կամ ոչ են պատասխանում։ Ժամանակ եք եթերային լցնում, ճիշտ եմ նկատել։ Հա, բայց հաղորդավարը պետքա կարողանան, ոնց որ դու շատ լավ ես տիրապետում, դու գիտես, որ պիտի եթերում կառավարես։ Առավելևս երբ որ հյուրը չի պատասխանում քո հարցերին կամ կաշկանդվում է, բնականաբար հարցը տալիս ես արդեն պատասխան ընդլայնելով եւ տեղադրելով։ Մինչեւ մյուս հարցին անդրադառնալը հիշեցնեմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթերից անմիջապես հետո, այցելելով chain.spasum.kk-ը, կարող են նաեւ մեզ հետեւել մեր Instagram-յան էջում եւ Telegram-ում։ Դուք մեզ հետեւում եք սուրեն։ Telegram-ում չէ, բայց Facebook-ում շատ եմ տեսել ծրագրերը։ Լավ, շնորհակալություն, անցնենք դեպի այս կողմ, նվերներ ենք բերել, հանձնենք նվերները ձեզ եւ շարունակենք մեր նկարանումը եւ զրույցը։ Կարելի՞ է։ Շատ լավ, իհարկե կարելի։ Ուրեն։ Այո։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասում է ախորժակ։ Սլաբադա բուսարեղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչսո 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Վստահ եմ, կետչուպ սիրում եք։ Եթե չեմ սխալվում, սառնարարում պիտի որ հենց այդ կետչուպից լինի։ Օգտվեք Սլաբադա ապրանքանիշից, խորհուրդ եմ տալիս։ Շատ լավ, անպայման։ Սուրեն։ Հա։ Նորույթ թայկական շուկայում սավա մաքրող եւ լվացող միջոցներ։ Սավա սպասք լվացող հեղուկը հեշտությամբ կերածնի յուղային հետքերը անգամ սառը ջրում։ Օ՜։ Սավա ջար փերացնող միջոցը գազօջախների, վառարանների, թավաների այրված եւ արմատացած հետքերից ազատվելու համար է։ Մի փնտրեք տարատեսակ միջոցներ, վստահեք սավա ջար փերացնող միջոցին։ Սավան հեշտությամբ մաքրում է դժվարանցանելի կեղտաբծերը եւ ապահովում իդեալական մաքրություն։ Բացառապես եվրոպական հումքերով, գերմանական տեխնոլոգիայով բարձրակարգ հայկական արտադրանք։ Վստահ եմ, սավա ապրանքանիշը կդառնա ձեր տան լավագույն օգնականը։ Հարցրեք բոլոր խանութներում, սիրով նվիրում ենք Սուրեն։ Շնորհակալություն, վաղամաները ես կլվանեմ։ Այո, ինչու ոչ։ Սուրեն, կինը պետք է շիկար լինի, թե սևահեր։ Սևահեր։ Խելացի պետք է լինի, բայց եթե ցանկությունն իմ ազերի գույնը փոխել, ապա թող փոխի պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալերի մասին է, այստեղ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են, վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ, չէ՞, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալեր, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները, իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ծավալեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն, Սուրեն, 100% բնական կակաո ենք վերել, որը յուրատուկ համ եւ բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի, նաեւ կարող է շատ հաճելի ըմպելիք լինել ձեզ համար։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով եւ ամենակարևորը շատ համեղ։ Կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Համի գախնի։ Ընտրյալ հատիկ համի գախնի։ Մարանիկ։ Սիրով նվիրում եմ։ Մերսի։ Շնորհակենք։ Լավ, շնորհակալություն սուրճի համար եւ խմորեղենի եւ ես էի ցխել միջալից։
Հա, ես տեսա, որ դուք եք թխի։ Ես գրտնակում եմ գիշերն։ Գրտնակի եմ գնացել։ Պաստորեն գիշերն է չեք քնում։ Էդ է։ Ամբողջ օրը վազվզում եք, աշխատում եք, գիշերը չեք քնում։ Գրտնակում։ Ու խոհանոցում եք։ Խոհանոցում ես ոչ ման չեմ անում, խոհանոցում թակավորում եք ինձ, որտեղ ինքս շատ համեղ ամեն ինչ պատրաստում, ու ես սիրում եմ գամ տուն աշխատանքից ու այն ինչ որ պատրաստել այդ ուտը։ Ուշադիր մայրիկը դիտում է հաղորդումը, կարծում եմ ամենահամեղը մայրիկն է պատրաստում։ Չէ, ես ասեմ, մայրիկը համեղ է պատրաստում, կինս համեղ է պատրաստում։ Երկուսը տա, ես ինչ որ ճիշտ է, ճիշտ է, սուր։ Հետո ես իրեմ տանը ուտել, ճիշտ է, աշխատանքի վերանում դրսում շատ եմ տենց արագ-արագ սնվում, բայց լիարժեք այդ որ սնունդից հաճույք ստանաս, դա տան սնունդ է։ Ձեր ամուսինը թերություններ չունի։ Ունի, ոչ չունի, մենք թող այդ այդ ճնշումները ճնշում ես անընդհատ։ Դե եթե փնտրեմ անպայման, բայց չեմ փնտրում, որովհետև չէ, երևի այսքան տարիվոր հաշտամեր աշխենք է կարծես։ Ունի անշուշտ թերություններ կունենա ոնց որ ես, բայց չենք զգում, անտեսում ենք թերությունները։ Այո, Օթելոյի կերպարանքում երբևիցե չի եղել, սկանդալներ չեն եղել։ Ոչ, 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 երևի մենք շատ երևի միակ զույգն ենք, որ երբևէ չենք փնտրել։ Լուր ենք, ձեր վրա երբևիցե չի գոռացես ուրեմն։ Երբեք։ Երբեք։ Գոռալ չգիտես, դղայնան էլ չգրես ուրեմն։ Չէ, պատկերացնում որ չէ։ Ես կարծում եմ, եթե կա խնդիր տանը, պետքա դրա արվեստն էլ Չէ, այդ չենք լուծում, ես ընդհանրապես եթե ինչ-որ բողոք ունեմ, անպայման բողոքում եմ, Սուրենը ասենց լուրջ, լսում է, ու մտածում եմ լուծվեց այդ հարցը, ու անցնում ես պետք է խոսա, էլի, խոսացի ես կասում եմ, որ ես դին արտահայտվի, այս տունը ունեք, որովհետև դուք սկսել եք այն տանը բողոքել։ Հա, դե բա ոնց, ես ինչ ակամ ես, երբ ենք նոր բնակարան, երբ ենք նոր բնակարան, հա, մեր մանկության տանգոյի մեջ այդ պահը, ամեն ինչ շատ ճիշտ կահավորած է, հա, կա սպասք լվացող սար։ Անպայման, Սուրեն ջան, ամեն ինչ կա, սենց։ Այ դեպ ասեմ, որ հիմա որ ասեմ, էլի կասես, հա, այս տան մեջ ցույց տամ։ Շատ բաներ ընկերներից շնորհիվ ա եղել, օրինակ, այնպես չի, որ սենց պապական հարստություն կտակ եմ ստացել մեծ ու որոշել եմ, որ սա էժան հաճույք չի էս ամեն ինչը, հա։ Հա, որքան է այս ամենը արժեցը։ Չէ, պետք չի։ Չէ, չէ։ Ես ասեմ, լա։ Ասա։ 140-150 000 դոլարի մոտակայքում։ Ահա։ Համարյա։ Հիմա մի քիչ շատ, որովհետև դրամ դոլար է տարբերությունը կա։ Տեխնիկայի առումով էլ է բախտս բերել, որտեղ ընկեր ունեմ, ով խանութ ունի, տեխնիկայի եւ աջակցեց, դա էլ օք։ Այսինքն նվեր չի, մենք ենք աջակցում, բացում խանութի, չգիտեմ, պրեզենտացիան դեր ձերկալվանում, երկու ձերքը երես, ինչպես ասում են, բախտս բերել է ամենահարս մեծ հարստությունը, որ ունեմ, բնականաբար ընտանիքից հետո դա իմ ընկերներն են, որովհետև լիքը հարցերում ինձ օգնել են, ես էլ փորձում եմ իմ ձևով իրենց օգնել։ Լավ։ Ինչ նկար է եւ ծաղիկներ շատ հարմարացրել եք։ Այո։ Նկարը Արամոն ու Էման են նվիրել, իրենք տղայիս քավորն են։ Օ։ Եվ որպես քավորի այսպես շատ գեղեցիկ ինքնատիպ եւ յուրահատուկ նվեր, այս նկարը շատ թանկ է մեզ համար ու շատ հարազատ։ Այո, Պարամոն եւ Էման ինձ համար են շատ թանկ մարդիկ։ Իդեպ նոր նախագիծ ենք անում Էմայի հետ, նոր ներկայացում Սև դարը շոկոլադից հետո որոշեցինք կրկին անդրադառնալ միասին աշխատելուն։ Բա դերասան պետք չի տաղանդավոր մուսկուլով կընց կխոսենք։ Լավ։ Լավ, նախաճաշը միասին է, հա։ Սուրենը վստահաբար արթնանում է 6-ին, 6:30-ից, չէ՞, որպեսզի հասցնենք երկրորդ։ Սուրճը, սուրճը միասին։ Միասին։ Այս տան առավելություններից բալկոնն է դրսի, որտեղպես սուրճ առավոտը նախընտրում ենք այնտեղ։ Հետո ես իմ գործով ինք արդեն երեխային դպրոց եւ այլն։ Լավ, դե եթե նշեցիք պատշգամբը, բաց գնանք դեպի պատշգամբ, բայց մի հարց եմ ուզում տալ։ Այս շատ կարևոր եւ հետաքրքիր, այսպես դիզայնով եւ տան սայլանը, հա։ Եմ իար շատ լավ ընկեր ունեմ։ Ես դեպի որ իմ տունը վերանորոգում էի, փնտրում էի եւ հասկացա, որ այս մի կտորը մոտ 600-700 000 դրամ էր։ Ասեմ ձեզ։ Հա։ Սա էլ ընկերս ներմուծում է Լոնդոնից եւ որպես նոր տան բան ինքն նվիրեց։ Ծանոթացրու ընկերը չէ՞։ Անպայման, անպայման։ Ո՞վ է։ Ո՞վ։ Արվեստից չի, դրի ուրիշ ոլորտում է,
Շատ լավ մարդ, Արտակը։ Գնացինք դեպի բաց պատշգամբ։ Բաց պատշգամբ, որ այս տան ամենամեծ առավելություններից մեկն է, ես ընդհանրապես սիրում եմ, որ վիտրաժային են պատուհանները։ Բաց պատշգամբը շատ լավ է, որտեղ դու այստեղ դուրս ես գալիս, օդափոխվում ես, կա սուրճ խմելու հատուկ բաղադրներ։ Բայց աղմկոտ է, աղմկոտ դե պատշգամբը։ Բայց եթե կա ներդաշնակություն, աղմուկը չես լսում։ Ինչու՞ ես մի հատ այդպեսի ֆիլմ կար, Ստրանա գլուխնի միխ։ Այո, Չուլպան Խամատովան։ Ինչու՞ մենք լսում ենք այն, ինչ որ ուզում ենք լսենք։ Պարզ է, եւ ձեր շենքի դիմաց նոր շենք է կառուցում, արվեստի բնագավառից ի դեպ մարդիկ կան, որ այդ շենքում կամ դիմացի շենքում գնել են։ Հա, կան, արվեստի բնագավառից Նարեկը Քթոյան դիմացի շենքում ա տուն գնել։ Միստումա մյուս տարվոր արդեն շենքը պատրաստ լինի, կարող ենք գալ իր տուն էլ այնտեղ նկարեք։ Կլինեն, հաստատ կլինեն, որտեղ ինքը շատ նախ կառուցապատողն է, շատ լավ է եւ լավ հարմարություններ առաջարկում, այնպես որ ես շատ գոհ եմ եւ ընկերներիս էլ։ Ասեմ, որ մի հատ ժամանակ հատվածում, որ Արսեն Սաֆարյանն էր ուզում այս շենքում տուն գնել, ստացվեց։ Ափսոս, Արարատ լեռը չի երևում այստեղից։ Արարատը չի երևում, բայց մեր ննջարանից Արագածն է երևում։ Այստեղ մարիամուտներն են շատ սիրուն, մանուշակագույն մարիամուտներ են լինում, այնպես որ յոր երեկոյան կգա կոնյակ խմելու ու կվայելենք մարիամուտները։ Սուրեն, Երևանը զարգանում է։ Հա, իհարկե։ Ես սիրում եմ, որ Երևանը նկատում ես այդ զարգացող մասերը, բայց շատ բաներ կա, որ ջղայնացնում է բնականաբար Երևանում։ Կենտրոնի կտությունը, մեր վերաբերմունքը Երևանին, որտեղ հիմա էլ որ տեսնում եմ, այդ որ մեքենան անցնում է, բացում են ու սիգարետ են գցում, զարմանում ես, այս դարում տենց բան կարելի անել, բայց փաստորեն կարելի անել էլի, անում են, շատ վատ է։ Մեր վերաբերմունքն է մեր քաղաքին պատածել։ Գնալով պակասում եմ, մարդիկ գիտակցում են, որ այլ կերպ է պետք ապրել, եւ ուրախություն մեզ բոլորիս, անընդհատ պրոպագանդվում է մաքուր Երևան։ Մաքուր Երևան, մաքուր Հայաստան, չառանձնացնենք։ Համապայման, մաքուր Հայաստան, բայց դե ամեն մարդ պիտի վերաբերվի որպես իր տանը։ Դու քո տանը միշտ մաքուր ես պահում, չէ՞, այդպես է քո տունը։ Ինչը կփոխեիք Երևանում, եթե դուք լինեիք քաղաքապետը, մոտ ապագայում ընտրությունները։ Սուր, լավ էլի։ Չէ, տրանսպորտը ի դեպ փոխվում է դեպի լավը։ Չէ, մի քանի ավտոբուսներ կան որը։ Մի քանի ավտոբուս կա, բայց տրոլեյբուսների մասին են խոսում նոր։ Մի քիչ վարորդների հետ կապված, եւ մի քիչ է տաքսիների, այսինքն մի բան կա, որը դեռ կանոնակարգված չի։ Տրանսպորտ հասկացողությունը, ես մենակ հանրային տրանսպորտի մասին չեմ ասում, հա։ Բարձի թողի վիճակը, տաքսի ծառայությունը, վերահսկողություն չկա, ով ինչ ուզում անում։ Կայանատերիներ չկան։ Կայանատերի եթե ես ապրում, ես մեքենա չվարում։ Այո, Սուրենը մեքենա չի վարում, չի վարել եւ չի ցանկանում վարել, դրա համար ցանկություն ունի, որպեսզի տրանսպորտը բարելավի։ Վայ։ Սա իմ աղջկա թակավորությունն է։ Բարև, վերկաց բոլես։ Բարև։ Այս իրա թակավորությունն է, մենք սենց փորձել ենք էլի Արամի ճիշտ լուծումով, դիզայնով սաղարվել ամեն ինչ, հաշվի առնելով Էրիխու անունը, տեսակը, հա, որ արևա եւ արևային տրամադրություն կա այստեղ, սենց մանկական շունչ կա այս սենյակում, եւ գույների առումով մենք հաշվի ենք առել նաեւ իր կարծիքը։ Ինչպես եք դասերակում ձեր աղջկան, նա ազատ է ամեն ինչում, թե։ Իմ աղջիկը, հա, իհարկե ազատ է, բայց դե ծնողական վերահսկողությունը կա։ Ինքը բլոգ ունի։ Հա, ինքը բլոգ ունի միջայլոց, Արև բլոգ, Instagram։ Սահմանափակ են նրա հեռախոսից օգտվելու ժամանակը, իհարկե։ Որովհետև այսօր ամենալուրջ խնդիրը դա է, շատ բարդ է երեխաներին կտրել։ Մենք դրա համար արեցինք այդ հեքիաթի սենյակը, որովհետև տեսնում ենք, որ ինքը ու իր տարիք երեխեքը չունեն այդ հատը։ Գոնե հեռախոսով լավ բաներ դիտեն։ Դե դուք էլ հեքիաթ պատմել չգիտեիք, չէ։ Այստեղ էլ իրեր են, որոնք տենց վերել ենք, ասեմ, Մոսկվայից է նա, Գաբաջյանի, Արայիկի դիզայներական մոտեցումներ տալվա խորհրդանիշը։ Այսպեսի բան է խաղալ։ Ձեր աղջիկը արդեն որոշում կայացրել է, թե դեպի որ բնակավարը գնալու։ Ինքը բարելա շատ սիրում։ Հիմա որոշելա բարու եք դառնալու։ Ինչ ես դառնալու իմ աղջիկ։ Նկարչուհի։ Ես առաջին անգամ լսեցին, բայց նկարչուհի վաղուց ասում ա, որ դերասանուհի եք դառնալու, որ ցիգանք ձեզ նկարենք, երբ որ մեծանաք։ Ահա, հասկացա։ Բա, տեսնում ես։ Իր հակառակ իր ցանկության տղայիս մոտ է ցանկությունը բացարձակ չկա։ Որտեղ հասկացանք, որ խուսափում է տեսախցիկը։ Հա, ինքը նույնիսկ ախելած։ Էս իր սենյակն է, գնացին դեպի իր սենյակ։
Ձեր տղան ինչ նախասիրություններ ունի սովորաբար? Իմ տղան սիրում է այն, ինչը որ այսօր ժամանակակից իր տարիքի տղաներն են սիրում, ծրագրավորում, այդ է իր համար կարևոր եւ հաջողություններ ունի այդ ոլորտում. Բոթերա սարքում բան եւ այլն եւ այլն ունի համագործակցություններ ունեցել կազմակերպությունների հետ ծրագրավորող. Մի խոսքով, այդ իր նախասիրությունը հենց փոքր ժամանակվանից մանկապարտեզն, որ իմանում էին դերասանի տղայ, լավ դերերն իրան էին տալիս, բայց գալի կանգնել առաջ, ասում են խնդրում էր գնում։ Մի երկու անգամից հետո հասկացան, որ պետք չի իրան դեր տալ, որտեղ ինքը չի սիրում հիմա։ Տղա դասերակելը շատ ավելի բարդ է։ Իհարկե։ Եվ հայրը որդու հետ շատ-շատ ժամանակ անցկացնում։ Ձեր դեպքում չի ստացում շատ ժամանակ, բայց աշխատում են գոնե որոշ խնդիրներ ես էլ եմ դե եղել դեռահաս, չնայած տարբերությունը շատ է այսօրվա ու այն ժամանակվա դեռահասների միջև, բայց փորձում ենք իրար հետ հասկանալ, լեզու գտնել։ Գոնե մեկ նկար չկա ցույց տալ հեռուստալի։ Փոքր ժամանակվա նկարը տեսակ։ Նկար։ Նկար։ Ուղղակի չի մտածել, որ չէ, լավ։ Այս իմիջայլոց ասեմ, սովորական քար չի։ Ահա։ Ահա։ Մայրիկին է նման։ Այո, ես դա միշտ ասում եմ։ Բայց այն սենյակում փոքր հայրիկի մի կտոր կա տեսակ, չէ։ Այս քարը շատ կարևոր ու շատ հետաքրքիր քար, սա նուրն է տվել ինձ։ Սա Մասիսի գագաթից բերած քար է, այսինքն Մասիսից մի կտոր է։ Ինչու նուրը հենց ձեզ հանձնեց այս քարը։ Նուրը բոլորին հանձնեց, որտեղ իր արվեստան քարերով է շատ քար, հա։ Ինչն էլ հետաքրքիր, որովհետև ամենասկզբում փոքրը վերցեցի, իր մոտ արվեստանոցում ենք, ու մի քանի րոպե սենց խոսալու ընթացքում պահած էր ձեռում, հիմա գույնը տեսնում ենք, չէ, բայց երբ որ իրան մի քիչ երկար էս պահում, ինքը մքվում է եւ գույնը դառնում շատ մուգ, մոխրագույն։ Ու երևի դա հենց այդ լեռան էներգետիկան է, էլի։ Ինչո՞ւ ձեր տղայի սենյակը, այլ ոչ թե ձեր սենյակը։ Թող իրեն երևի պետք կգա այս շրջանում այդ էներգիան ճանաչելու համար։ Այդ ամենը երևի իրան է պետք։ Սենյակի լուծումն էլ, եթե նկատեցիք, էլի արված էր այնպես, որ իր դա պարզ է, ինչ պիտի անեիք ուրիշ բան այս սենյակը։ Չէ, դե իր նախասիրությունը, որ այնտեղ արվեստի սենյակ չի, ինչպես հասկացար, արվեստի շունչ չկար այնտեղ, այնտեղ թվային շունչ կար։ Եվ հիմա գնանք մեր թագավորություն։ Գնացին։ Ես լուսավոր եմ ձեզ։ Միջայլոց այս տանը մեծ առավելությունը լույսերը, որովհետև հենց ի սկզբանե լուծումն էլ այդպես հա տրվել, որ շատ լույս լինի ու սկզբից միշտ ասում ենք, բայց ինչ այսքան լույս, բան, հետո Արամն ասաց, այ երբ որ ամեն ինչ պատրաստ լինի, կտեսնես ինչքան լույս, որտեղ ես այստեղ էլ լույս, էս իմ թագավորությունը։ Խնդրեմ, դե բաց այդեք։ Այստեղ կան գրքեր, իմիջալոց շկաֆ, երբ որ պարանը Արամը սարկում, դա գծագրվում էր, հա, ու հատուկ արվեց, որպես ես տան ունեի գրքեր, որոնք ես եմ առել։ Իմիջալոց ես գիրք շատ եմ սիրում կարդալ ու ես սիրում եմ կարդալ այն գիրքը, որը իմն է։ Ես չեմ սիրում ուրիշից գիրք վերցնել կարդալ, որ ինձ ասում են գիրք կարդա, գիրք տամ կարդա, ես ասում եմ… Ես ուսումնասիրել եմ սա և ողջունում եմ, շատ հետաքրքիր է և աշխարհում շատ բան փոխվել է հենց կաբալիստների շնորհիվ։ Եթե տեսրը, ստեղ ես սիրում գիրք սենց կարդալ, ինչ են նշումներ կան, որ ներկան, որ ես… Ինչն է կարևոր, որ Նաուկա իր լիգ է ստրիմյացը դասիչ գարմանիչսկվը բալանսը։ Հասկացանք։ Այսինքն ես չեմ սիրում ուրիշից գիրք վերցնել կարդալ, ես սիրում գիրքը լինի իմը, գնեմ, կարդամ ու պահեմ, էգոիստ եմ, չեմ սիրում գիրք տալ։ Եվ ոչ թվայնացված, հա՞։ Ոչ թվայնացված, այո, չնայած ունեմ թվայնացված գրքի տարբերակել, բայց դա երևի աշխատանքի տանելուց մեկ-մեկ ենթարկվում, կարծում եմ, բայց մեծամասնություն ու ասեմ, երևի մի քանի գիրք կա, որ 5 գրքեր են։ 5 են ու այն Վիլյամ Սարյանը պարզ է, երևի ինստիտուտում հեյով կա եք բեմադրե խաղացը։ Չէ, Վիլյամ Սարյան կարթա ինստիտուտի տարիներին դեռ բնականաբար շատ է ուսումնասիրում։ Սրանք այդ իմ հարստությունն են, այստեղ գրքեր կան, բայց մնացածը ես եմ առել, որտեղ ես ուղղի կարթամ, ապա ես դիառնեմ, ես կարթամ։ Այդ գրքերն են, դրա համար հատուկ էս պահարանը ստեղծվեց, որ իմ գրքերը բոլորը գան ինձ հետ իմ սենյակ։ Օսկարը ստացել եք փաստորեն։ Այս Օսկարը ինս է ինձ նվիրել։ Լավագույն ամուսին դերակատարի համար։ Որովհետև ինստիտուտի տարիներին երազում է ես Օսկար ստանամ, այդ երազանքը ինքը իրականացրել։ Հիմի չկա էլ ձգտում է երազանքը։ Չկա, միշտ, ես սիրում եմ երազել, եթե ինչ-որ բանի հասնում եմ, հաջորդ բանի մասին եմ երազում։ Իսկ ալիգարխի գիրքը ձգտում կար ալիգարխ դառնալու, հարստանալու։ Այս նվերը
Moscova-ից էլ ինքներս մեկը նվիրեց, որ կարդամ. Սիրում եմ ավազե ժամացույցներ շատ, դրա համար սա այնպես բերեցի հետս կիպրոսից. Մատրոշկաները ու։ Այո, մատրոշկաները կնոջս տարերքն են։ Արի։ Ինքը հավաքում է եւ դե ես ասեմ, որ դեռ սովետական տարիներին այս առաջին տեսքից երևի զգացում ա, որ հա։ Ու այդ բարեկամության մետրո այդ գետն անցում խանութ կար, այն ժամանակ ընդմիջումով էր խանութները ու ես մայրիկիս ստիպեցի, որ մենք պետք է սպասենք։ Մի ժամ սպասեցինք, հետո պատահաբար հայրիկս գործից վերադառնալուց մեզ հանդիպեց, մենք երեքով սպասեցինք ու այդ ժողովուրդը միանգամից ներխուժեց խանութ, բայց հայրիկս բարձրահասակ էր, այսպես գումարը պարզեց եւ վերցրեց այդ երջանկություններ, դրանից հետո դե այդ որ անթադ բացում էինք ու հրաշքը դուրս էր գալիս, դրանից հետո սկսվեց այդ հիմա ինձ նվիրում են, բաց են։ Հատուկ այդպես բարձ է դրված, որ ձեր դուստրը չհանի եւ չխաղա։ Իմիջայլոց մի երկու հատ դուստրը չէ, բայց եղել են հյուրեր, որ կոտրել են, դրա համար ես հատուկ բարձ եմ դրել։ Բայց որ բացում եմ, շատ գեղեցիկ է, որտեղ շատ է։ Այ այս այն պահարանն է, որտեղ մեր նախասիրությունների ավելի տենց ընդգծված բան մասն է, հա։ Քանի գիրք է պետք կարդալ, որ գրագետ լինել Սուրեն։ Քանի գիրքը կապ չունի, կարևորը որ կարդալուց կարծածեն ինչը որ քեզ կդարձնի գրագետ եւ հասկանաս։ Այո, հա կարդալ, այո, ես կարծում եմ որ հաղորդավարի համար առավել եւս շատ կարևոր է որ շատ կարդալ, որտեղ բառապաշարը պետք է online-ել։ Դե այս դեպքում մեծամասամբ ռուսական գրականությունն է այստեղ։ Գիտես ինչ է, ռուսական գրականություն չի, ռուսերենա ինչի համար Սուրի, հիմա ռուսերեն է։ Հա, թատերական ինստիտուտում գրականության որ հանձնարարում էին կարդալ, հայերեն չկար թարգմանություն դրան ժամանակ։ Ես սովորեցի ռուսերեն կարդալ։ Դրա համար սովորեցի ռուսերեն կարդալում եւ դրա համար սկսեց այնպես ռուսերեն կարդալու ամենաշատը, որ իմ ամենաֆավորիտը գրքերից, հա, Բուլգակովն է, Մաստերն ու Մարգարիտան, որտեղ մի քանի տեղ կարող է գտնենք, որտեղ ինչքան օրինակ եղել է, ես վերել եմ։ Հասնեմ Վոլանդը, դա ձեր երազած դերն է։ Վոլանդը։ Խոսենք այդ մասին։ Էսպես սա է, էս կարևոր տեղ իմ կյանքում, գրքեր, գրքեր, շատ գրքեր, խորհուրդ եմ տալիս շատ կարդան։ Այստեղ էլ բան տենց առանձնապես, սա երկրորդ սանհանգույցն է, որ էլի տենց հատուկ դիզայներական է։ Եթերային հագուստը որտեղ է, թե դա ձեր անձնական հագուստն է, որով որ եթերում է։ Չէ, ես սրանով, հա, ռադիոյում դե չի երևում, բայց այստեղ ցույց տամ, չգիտեմ, եթե չէ, Չարլի, նախ եւ առաջ շատ բաներ կան, այդպես էլ սովորական անցնենք, եթե այն հագուստ ես իմ եթերում ազատ լինել, երևի միակ հաղորդավարներից եմ, որ կարող եմ շապիկով եթեր դուրս գալ, որովհետեւ հա, պիտի կոկիկ լինես պարտադիր, բայց կարևոր չի ինչ ես հակել, կարևորը որ կոկիկ ես։ Նոր նախագծերի մասին խոսենք, կա մտքում ինչ որ ծրագիր, իսկ ավելի շատ ռադիո ձեզ համար, թե ռադիոն ուրիշ է, TV-ն ուրիշ է։ Լինել էկրանում։ Ռադիոն ուրիշ է, ասեմ, ռադիոն ունի իր հետաքրքիր կողմը, TV-ն ունի իր հետաքրքիր կողմը, ռադիոն դու ուրիշ աշխարհ ես, որտեղ ձայնով ես կառավարում եթերդ։ TV-ն վիզուալ ավելի շատ, վիզուալ կարող ես խափել, բայց ռադիոն ավելի բարդ է, ես կարծում եմ։ Գիտես, ռադիոն պիտի կարողանաս ձայնիդ միջոցով, ես միշտ այս օրինակը վերում եմ, փոքր ժամանակ ես պարկում էի քնելու, այդ նաուշնիկներ ունեի, արտեջ բաներ կային տենց փոքր, որ ռադիո ունեն, ու ես միշտ լսում եմ այս արտահայտությունը ժամը 12-ից հետո, չեմ հիշում որ ռադիոն, բայց քաղաքը ջազ է լսում, այսպեսի ձայնով ու ջազ երաժշտություններ գնում, ու ինձ այդ ձայնն էր, որ ստիպեց, որ ես էլ մի օր այդ փոքր բանի մեջից ուզում եմ խոսամ։ Այդա, կախարդական ձայնի կախարդել մարդկանց ձայնի միջոցով, լավ իմաստով։ Բայց չասացիք նոր ծրագրերի մասին։ Նոր ծրագրեր շատ կան, սուր, որովհետև եթե ասում ես վերջ այլ արեցի, ինչ նոր բան կարելի անել, հա իհարկե նոր հեծանիվ չես հորինի երբեք։ Բայց ամեն ինչ կարաս նորովից ցույց տաս ու քո տեսանկյունից։ Ունեմ, հիմա մենք մտածում ենք մի ծրագրի մասին, որը մտածում ենք որպես շարունակություն, հա, մեր բարի լույսին, այսինքն փորձենք բարի լույս ասել աշխարի տարբեր տեղերից, բայց երբ որ սկզբից մտածում ենք, այսինքն դուք մեկնեք աշխարի տարբեր վայրեր, հա, եւ բարի լույս անել այնտեղից, բայց մտածում ես, որ դա կարա նաեւ ինք առանձին պրոյեկտ, այսինքն մի բան, որը ստեղծում է խմորվելով կարա գնա եւ հետո վերածվի մի ուրիշ նոր բանի։ Չգիտեմ, մտքեր շատ կան։ Սեփական ինքնաթիռ է դրա համար պետ, որ ամեն օր տարբեր տեղերում լինեն։ Չէ, ասեմ, այսօր հասանելի է շատ։ Ինչն է հասանելի, ամեն առավոտ տարբեր երկրներից ասել բարի լույս։
Նայ, հեռուստատեսությունը TV-ն ունի շատ կարևոր բան, կարողանում ես ամեն ինչ անել այնպես, որ տպավորություն լինի, որ հենց նոր ես անում դա։ Հա, բայց արդիականությունը կորցնում է այդ ամենը, չէ՞։ Մատուցման ձևից է կախված։ Ինչ գաղտնիքներ գիրեք։ Գաղտնիքների մասին չի։ Կաբալայից եք կարել։ Կարևոր չի ինչ ես ասում, կարևորը դա ոնց ես ասում։ Այդ նույն բանն է։ Ես հասկացա ամենը։ Աղջիկը ձեր ձանձրացավ, ասում է, երբ են գնալու, որ ինձ կերակրեք, հա, երևի։ Որ չէ, որ ինքը մուլտիկներ նայի, որտեղ ոնց բոլոր առողջ երեխաներ այսօրվա սիրում են մուլտիկներ։ Դե ինչ, շնորհակալություն ձեզ, կարծում եմ ամեն ինչի մասին խոսեցինք, երբ ունենաք ձեր առանձնատունը քաղաքից դուրս, կրկին անգամ կանադառնանք, բայց նաև այսպես ակնկալում ենք, որ մի օր այս գեղեցիկ խոհանոցում մեզ համար կպատրաստեք։ Եթե հիշում ես, մենք պատրաստեցինք իրար։ Մի քանի ամիս, այո, ես կարծում եմ, որ մենք կխնդրենք, որ մեզ կերակրեք։ Սիրով, չեմ փայլում խոհարարական հմտություններով, բայց միասին կարծում եմ դուք կարող եք սարել շուրթ, անպայման, բաբոս։ Անպայման։ Շնորհակալ ենք։ Ձեզ էլ շնորհակալ։ Ձեզ էլ։ Ահա, մենք գնացինք, ինչպես է ձեր օրը շարունակվելու։ Ես հիմա կգնամ այստեղից հաջորդ աշխատավայր, այսօր տենց հետաքրքիր բանկաների վարելու ներկայացնելու, նրանից հետո կգնամ արդեն դաս տալու, ու հետո այդ մասին չենք խոսել Սուրեն։ Դասավանդում եմ, որտեղ։ Զարուհի Բաբայանի քոլեջում եմ դասավանդում և Ֆեդերալնա շկոլա ռադիո։ Բրավո։ Ես Իվան եմ դասավանդում։ Հետո կգնամ երեկոյան արդեն ակում գործի։ Այդքան գումարը ինչ եք անում Սուրեն։ Տուն ենք սերքում։ Տեսարկեցիք արդեն։ Դե ճանապարհորդելու մասին ենք մտածում հիմա արդեն։ Ես աղջիկս հետ երեկոյան որոշել եմ այր թատրոն գնալ, այնտեղ գրքի փառատոնի հետ կապված վաճառք է լինելու։ Բայց հեքիաթի համար գրականություն կա։ Դե մենք գնացինք ձեզ օրվա լավ ավարտ եւ շարունակություն։ Սպասում ենք ձեզ միշտ։ Ցտեսություն։ Հաջողություն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Visage Color Professional Mazinerkes. Այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին. Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color – ընտրիր քո գույնը։ Սավա, խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։ Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, հույնսոտ վիծվերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կարուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Айнуаменайниф. Երբ պրոֆեսիոնալ դիզայները աշխատած լինում, զգացվում է, համամիտ ես։ Իսկ ես կասեի, երբ որ կինը այսպես սկսում է պահանջել և անընդհատ ասել փոխիր պայմանները, փոխիր, ամեն ինչ ստացվում է։ Իվերջո հասնում է իր նպատակին։ Այո, ես կարծում եմ մոտ ապագայում։ Շնորհավորանքներ ես Լիլի Տիտոյանին։ Սուրենը առանձնատուն կգնի և կունենան նաև առանձնատուն։ Շատ լավ է, մենք էլ նրանց կբացահայտենք։ Եվս մեկ անգամ շնորհավոր նոր բնակարանը։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը, մնացեք խաղությամբ։ Ցտեսություն։